Իրավունքների սրբ շրջանակ և փոխհատուցման ցածր չափեր։ Թեև նախորդ տարվա նոյեմբերի 1-ին ներդրվել է բարոյական վնասի հատուցման ինստիտուտը, սակայն այն գոհացնող չի համարվում։ Ինստիտուտը վերաբերում է միայն 4 տեսակի իրավահարաբերություններին՝ կյանքի իրավունք, խոշտանգումների արգելում, ազատության և անձնական կյանքի անձեռնմխելիություն և անարդարացի դատապարտում։ Հիշել 4 իրավահարաբերությունների դեպքում էլ ոչ նյութական վնասի դիմաց փոխհատուցման առավելագույն չափը սահմանվում է 1 միլիոն դրամը։ Վիրավորանք և զրպարտության համար ոչ նյութական վնասի չափը 1 միլիոն է և 2 միլիոն։ Վիրավորանքի համար 1 միլիոն, զրպարտության համար 2 միլիոն դրամ։ Իսկ պատկերացրեք, կյանքի իրավունքը խախտելու համար, անձնական ազատության և անձեռնմխելիության իրավունքը խախտելու համար, անմարդկային վերաբերմունքից խոշտանգումների ձեռք դնելու իրավունքը խախտելու համար ևս 1 միլիոն դրամ։ Իրավապաշտպանն այն համոզմունքն ունի, որ վիրավորանքի և զրպարտության չափը սահմանելիս պաշտոնյաները իրենց են զոհ տեսել և որպիսի կարողանան պաշտպանել իրենց իրավունքները, փոխհատուցման բավարար չափեր են սահմանել։ Իսկ վերոհիշել 4 իրավահարաբերությունների դեպքում իրավունքի խախտողն իրենք են։ Արդարադատության փոխնախարար Արման Թաթոյանը, սակայն, համամիտ չէ, թե հատուցման ցածր չափերը միտումնավոր են սահմանված։ Ես ինքս համարում եմ, որ չափերը լրացնելու անհրաժեշտություն կա և հիմա նախագիծ է մշակվում արդարադատության նախարարությունում, նու գրեթե մոտենում են աշխատանքները ավարտին, որտեղ չափերը արդեն այլ են, բնականաբար փոխված են և առնվազն միամտություն կլինի, գիտեք, մի կողմից ես հիմա կանգնեմ ասեմ այդ փոքր չափերը բավարար են, քանի որ շատ հնարավոր է եվրոպական դատանը հենց խախտում ճանաչի այն, որ մենք ոչ արդյունավետ չափեր ենք նախատեսել հատուցման։ Բայց այստեղ մի կարևոր, գիտեք, նրբություն էլ կա։ Քաղաքացիական օրենսգրքում կատարված փոփոխությունները հստակ նախատեսել են, որ դատարանը, եթե կարկա են օրենքով նախատեսված հանգամանքները, ասենք օրինակ ծանր հետևանքներին առաջեկել եւ այլն, կարող է այդ չափերից դուրս գալ եւ այլևս համանապակում չկա։ Արտակ Զեյնալյանը գործող ինստիտուտի մյուս կարևորագույն խնդիրը համարում է ընտրված իրավունքների սեղմ շրջանակը։ Այս հարցում նույնպես ժլատ մոտեցում է ցուցաբերվել։ Ինչու են ընտրվել միայն հիշյալ 4 իրավունքները, եթե սահմանադրությունն ավելի լայն իրավունքների շրջանակ է սահմանում։ Համաձայն չեմ այն դիտարկմանը, թե հատուկ այդպիսի մոտեցում եղավ, ժլատ մոտեցում և ինչ-որ միտում էտեղ չկա։ Պարզապես ինչն էր պատճառը, որ հենց իրավունքների այդ ծավալը ներդրվեց։ Եվրոպական դատարանը Հայաստանի Հանրապետության վերաբերյալ կայացրել է որոշակի վճիռներ։ Եվ այդ վճիռների կատարողական վարույթների շրջանակներում մենք նաև քայլեր ձեռնարկելու խնդիր ունեինք, այսպես ասեմ։ Եվ ի սկզբանե, քանի որ այս ինստիտուտը չէր եղել, որոշակի ապրոբացիոն փուլ էր պետք։ Նշենք նաև, որ թեև Եվրադատարանն ընդունել էր վճիռներ այս ինստիտուտի բացակայության վերաբերյալ, սակայն դրա ներդրման համար կարևոր դեր ունեցավ Սահմանադրական դատարանի 2013 թվականի նոյեմբերի 5-ի որոշումը, որն ընդունվել էր քաղաքացի Արտուր Խաչատրյանի դիմումի հիման վրա։ Նրա ներկայացուցիչներից մեկը Արտակ Զեյնալյանն էր։ Դա այն հիմնական խթանն էր, որ տեղի ունեցավ, որ ազգային ժողովը ընդունեց այդ օրենքը։ Եթե համացան մեջ դնենք, ապա խոշտանգումը որպես քրեորեն հետապնդվող արարք, պաշտոնական անձանց կողմից իրականացվող խոշտանգումը շատ վաղուց է եվրոպական դատարանի կողմից որպես դրա բացակայությունը որպես խախտում գնահատել, շատ վաղուց։ Բայց իշխանությունները դա չեն անում։ Դեռ մինչև հիմա դա արված չի, քրեականացված չի։ Մենք ունենք ՄԱԿ-ի կոնվենցիա, ունենք Եվրոպական կոնվենցիայի համատեքստում բազմաթիվ զեկույցներ, հանձնարարականներ Հայաստանի Հանրապետությանը, բայց դա չի արվում։ Նույնը վերաբերում է ՎԵՍ-ին, բարոյական վնասի ինստիտուտին։ Մինչև Սահմանադրական դատան այդ որոշումը չկայացրեց, իշխանությունները չներդրեցին։